Առաջին անգամ աշխարհում տեսած իմ առավոտն է այնտեղ մնացել։ Նա, որ բուրում էր իբրև ցորեն հաց և բուրում իբրև գարնան հող ու ցել։ Եվ մնացել է առաջին անգամ աշխարհում տեսած իմ աղբյուրն այն ջինջ, որից զրնգուն ու անապական և որից պայծառ չտեսա ոչինչ։ Եվ մնացել է լուսեղեն մի ամպ, և մնացել է այնպիսի մի ձյուն, որ իր բարությամբ ու արդարությամբ նման էր այնպես մանկության Աստծուն։ Առաջին անգամ աշխարհում տեսած իմ առավոտն է այնտեղ մնացել։ Երկինք ու բարդի, ճառագայթ ու լաց։ Իմ հողի հոտն է այնտեղ մնացել։